Ի պաշտպանություն սիմֆոնիկ նվագախմբի գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր Սերգեյ Սմբատյանի Նիկոլ Փաշինյանին է դիմել աշխարհահռչակ երաժիշտ Մարիո Ստեֆանո Պետրոդարկին։ Երաժիշտը հիշեցնում է Սերգեյ Սմբատյանի անգնահատելի ավանդի մասին ու ընդգծում, ակնկալում է, որ կալանքի որոշումը կվերանայվի։ Ես Սերգեյ Սմբատյանի հետ աշխատել եմ 2010 թվականից, և շնորհիվ իմ շատ սիրելի մաեստրոյի Հայաստանը ինձ համար դարձել է երկրորդ տուն։ Ես և հայ հանդիսատեսը շատ ներդաշնակ ենք, մենք խոսում ենք նույն լեզվով, երաժշտության լեզվով, կատարելապես հասկանալով միմյանց։ Ես միշտ պետք է շնորհակալ լինեմ մաեստրո Սմբատյանին, ինձ համար Հայաստանը հայկական մշակույթը հայերին բացահայտելու հնարավորության համար։ Հարգելի պարոն վարչապետ, ես տեսել եմ մաեստրո Սմբատյանի անսահման նվիրումը Հայաստանին, հայկական մշակույթին, մարդկանց ու դասական երաժշտությանը։ Ես իմ սրտում ու հոգում մեծ դատարկություն եմ զգում, երբ մտածում եմ, որ մաեստրոն չի կարող կյանքի կոչել իր գրանդիոզ ծրագրերը դասական երաժշտության ոլորտում։ Մեկ այլ նամակով էլ Փաշինյանին դիմել է Ռուսաստանի նախագահի միջազգային մշակութային համագործակցության գծով հատուկ ներկայացուցիչ Միխայիլ Շվիտկոյը։ Նա ընդգծել է, որ նախկին դեսպան Արմեն Սմբատյանին ազատազրկելը երկրի հեղինակության համար լուրջ ռիսկեր է պարունակում միջազգային իրավունքի տեսակետից։ Անվիճելի է նրա մեծ ներդրումը Հայաստանի և Ռուսաստանի միջպետական հարաբերություններում, երբ նա Ռուսաստանում Հայաստանի արտակարգ և լիազոր դեսպանն էր։ Հասկանալի է, որ օրենքի առջև բոլորն են հավասար, և հատկապես այդ պատճառով չեմ կասկածում, որ դատական գործընթացը լույս կսփռի այս գործի բոլոր չպարզաբանված ասպեկտների վրա։ Արդյունքում Արմեն Սմբատյանը հնարավորություն կունենա վերականգնելու իր բարի անունն ու հեղինակությունը։ Շվիտկոյը ընդգծում է, գիտի, որ Հայաստանում գործադիր և դատական իշխանությունները տարանջատված են, բայց վստահ է նաև, որ Նիկոլ Փաշինյանը կարող է նպաստել գործի օբյեկտիվ քննությանը բացառապես դատական կարգով։ Շվիտկոյը խնդրում է իր դիմումն ընդունել որպես խափանման միջոցը փոխելու մասին միջնորդություն։ Դատախազությունից հայտնում են, որ ստացել են տարբեր ոլորտների նշանավոր մարդկանց միջնորդագրերը, որոնցով նրանք խնդրում են փոխել հայր և որդի Սմբատյանների նկատմամբ ընտրված խափանման միջոցը։ Քրեական վարույթը հսկող դատախազը քննել է այդ միջնորդությունները և որոշել է մերժել դրանք։ Ուսումնասիրելով ներկայացված միջնորդությունները և վերլուծելով դրանք քրեական վարույթով ձեռք բերված փաստական հանգամանքների համատեքստում, դատախազը գտել է, որ թե ներկայացված միջնորդություններում և թե նախաքննության ներկա փուլում ձեռք բերված փաստական հանգամանքների համակցությամբ չի հաստատվել, որ մեղադրյալ Սերգեյ Արմենի Սմբատյանի նկատմամբ ընտրված խափանման միջոցի կիրառման ընթացքում փոխվել կամ վերացել են խափանման միջոցի իրավաչափության պայմանները։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ դիմումատուների միջնորդություններում բացակայում են հետադարձած սցենները, ինչի արդյունքում դատախազությունը զրկված է որոշումը կողմերին տրամադրելու հնարավորությունից, դատախազությունը հայտնում է, որ հսկող դատախազի որոշման պատճեն կտրամադրվի դիմումատուներին, եթե նրանք ներկայանան գլխավոր դատախազություն կամ դատախազությանը տրամադրեն հասցեներ։ Արփի Մուրադյան, ժամը 3:00